Դեկտեմբերի 19-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Մեր երկիրը շարունակում է գտնվել հզոր անտիցիկլոնի ազդեցության գոտում, որ առաջիկա 10 օրերին կմնա տարածաշրջանում, ձևավորելով տարվա այս ժամանակահատվածի համար բավականին չոր և տաք եղանակ։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ Հայաստանում անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղ ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի, պետք է ասեմ, որ ջերմաստիճանը շարունակում է կլիմայական նորմայից բարձր մնալ մոտ 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմաստիճան կգրանցվի Հայաստանի մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 8-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 6 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 8-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է։ Լոռիում գիշերը կգրանցվի 6-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը 6-ից 9 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է, և Տավուշի հովիտներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 8-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում առավոտյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև մառախուղ։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 8 աստիճան տաքություն է, և Արմավիրում գիշերը 5-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 8 աստիճան տաք է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 9-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է։ Նախալեռներում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 9-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանց տեղումների եղանակ, գիշերը կգրանցվի 3-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 8 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։